Ողջույն, դուք դիտում եք տունտեղ հերոսանախագծի 6-րդ գանանային եթերաշրջանի նախավերջին թողարկումը։ Այս եթերաշրջանում մենք վերանորոգում ենք 64 քառակուսի մետր մեծության բնակարան նորակառուց շենքում։ Մեր գործընկերների օգնությամբ յուրաքանչյուր շաբաթ վերանորոգման աշխատանքները նոր թափ են ստանում։ Հետևեք տունտեղ հերոսանախագծի վերանորոգման բոլոր փուլերին, զարգացումներին և նախագծի ավարտին կտեսնենք ամբողջապես վերանորոգված, կահավորված բնակարանի վերջնական տեսքը։ Դուք դիտում եք տունտեղ հերոսանախագծի նախավերջի թողարկումը, իսկ այս պահին գտնում եմ մեր այս եթերաշրջանի գլխավոր հովանավոր United Technical Service ընկերության գրասենյակում զրուցելու եմ գլխավոր տնօրեն Սամվել Ալեքսյանյանի հետ։ Ողջույն, պարոն Ալեքսյանյան։ Ողջույն, կարանջա։ Պարոն Ալեքսյանյան, այս ամիսների ընթացքում մենք բավականին դժվար աշխատանք կատարեցինք, վերանորոգեցինք բնակարանը և բնականաբար ձեր ընկերությունը անմասն չէր։ Ամենաբարդ հատվածը հենց վստահված էր գրոհե ընկերության մասնագիտացված կենտրոնի և ձեր մասնագետները փայլուն կատարեցին իրենց աշխատանքը։ Առաջարկում եմ այսօր հերոսադիտողներին փուլային ներկայացնենք, հա, ինչ արվեց։ Այստեղ շատ կարևոր է վարպետների միմյանց հետ համագործակցությունը, որովհետև շինարարությունը կամ վերանորոգումը արվում է փուլերով, ինչպես դուք նշեցիք։ Այդ փուլերում շատ կարևոր է, որ երբ որ օրինակի համար սանիտարական տեխնիկա տեղադրող վարպետը տեղադրում է ներքին կառուցվող սարքերը, մասերը, որպեսզի սալիկ փակցնող վարպետը տեղադրի այնպես, որ ճիշտ այնպես, որ հետո նույն սանիտարական տեխնիկայի վարպետը կարողանա արտաքին վերջնական մասը տեղադրել իր իսկ տեղադրած ներքին սարքի վրա, որովհետև սխալների պարագայում երբեմն ստիպված են լինում մենք ունեցել ենք խնդիրներ։ Շատ լավ է, որ այս ծրագիրը մենք միասին արեցինք, ասեմ, որ շատ կարճ ժամկետներում, պրակտիկայից ելնելով, շատ կարճ ժամկետներում կարողացաք տնօրինել ես ամեն ինչը, որ ստացվի։ Ես անպայման ուզում նշեմ, որ մենք իրական ժամանակով ենք նկարահանումները կատարել, այսինքն reality ֆորմատով, և իսկապես 3 ամիսների ընթացքում վերանորոգումը սկզբից մինչև վերջնական արդյունք կատարել ենք։ Այո, եւ այս ժամկետները, որ պահվել են, դա հենց այդ արդյունքն է, որ վարպետները մեկը մյուսի հետ համագործակցելով եւ այցելելով, նույնիսկ եթե իրապուլում չէր, այցելելով եւ նայելով, որ մյուս վարպետը կարողանա նույն ձևով անի, որ այսինքն այն ձևով անի, որ որը ճիշտ է եւ գրագետ։ Պարոն Ալեքսյանյան, հերոսատեսային այս ֆորմատով, հա, կարող եմ ասել, որ ուղեցույց դարձավ այն մարդկանց համար, ովքեր նոր են սկսում վերանորոգումը եւ առաջիկայում լավագույն ամիսներն են վերանորոգման ամռան ամիսներ, որի ընթացքում կարելի է սկսել վերանորոգումը և հուսանք ավարտել, որովհետև շատ հաճախ սկսում են ամռան ամիսներին և ավարտում են ավելի ուշ աշնան։ Այո։ Եվ նախագծման այս փուլերը հաշվի չառնելով թույլ են տալի բազմաթիվ սխալներ։ Իսկ մեր փորձից ելնելով ես կարող եմ նշել, որ մենք շատ ավելի վաղ ենք սկսել աշխատանքները, թե քննարկումները, և ժամանակին էլ կարողվեց լոգանային ինտերիերը, և ոչ միայն, քանի որ նաև խոհանոցում ունեն գրոհե ապրանքանիշի ապրանքներ։ Եվ ներկայացնում ենք այս եթերաշրջանի վերջի թողարկման ընթացքում մեր ամբողջական նախագիծը։ Այսօր մի փոքր կարող ենք հատվածներ դիտել, բայց մյուս թողարկման ընթացքում ամբողջական ցույց կտանք, հակցադրենք, թե ինչպիսի գեղեցիկ ինտերիեր ստացվեց։ Եվ նաև անպայման ուզում եմ նշել, որ այս փուլային համագործակցության ընթացքում շատ կարևոր է, ինչպես դուք նշեցիք, վարպետների միմյանց հետ համագործակցելու, ընկերանալու և անկեղծ զրույցների արդյունքում միայն բարձրորակ և գրագետ լուծումները, որովհետև շատ կարևոր է, որ վարպետները միմյանց հետ լինեն միանշանակ անկեղծ, այլ ոչ թե մեկը մյուսին մեղադրելով այս կամ այն հարցերում իրենց աշխատանքում թերանալ։ Ինչպես նշեցիք, հաճախ է հանդիպում, երբ մարդ սկսում է վերանորոգումը, պլանավորում է վերջացնել 3 ամսում, բայց տևում է գրեթե մի տարի։ Դա ունի իր պատճառները։ Դրանից խուսափելու համար անհրաժեշտ է դիմել մասնագիտացված կենտրոններ, որտեղ կստանան արդեն փորձառու ոլորտի պրոֆեսիոնալների կողմից խորհրդատվություն։ Մյուս խնդիրը, ինչի պատճառով երկարաձգվում է վերանորոգումը, դա ապրանքի առկայությունն է։ Շատ ժամանակ մարդիկ պատվիրում են ապրանքը և ստիպված են լինում մի փոքր սպասել։ Այո, մի փոքր սպասել կամ մի քիչ ավելի շատ սպասել այդ ապրանքի ժամանելուն Հայաստան։
Մեր մասնագետները խորը ուսումնասիրելով շուկան եւ նույնպես համագործակցելով ոլորտի մասնագետների հետ, դիզայներա ճարտարապետական համայնքի հետ, սանիտարական տեխնիկայի վարպետների հետ, կարողացել են ձևավորել այնպիսի պահեստային տնտեսություն, որը մեզ թույլ է տալիս հաճախորդին չսպասեցնել։ Այսինքն այդ ձանձրալի պրոցեսից մեր հաճախորդը խուսափում է, որտեղ գրեթե 95% դեպքերում մենք ունենք այն, ինչ անհրաժեշտ է մեր գնորդին։ Պարոն Ալեքսյան, ուզում նաև նշել առավելություններից, որ ունեք առցանց խանութ, որտեղ դետեղված են բոլոր ձեր ապրանքատեսականիները եւ հնարավորություն ունեն առանց այցելելու ծանոթանալ, ապա իհարկե այցելել Դավիթ Անհատ 9 հասցեում տեղակայված ձեր մասնագիտացված կենտրոնը, որի դեպի Եվրոպական համալսարանի համիջապես դիմացում է գտնվում, Թաղապետարանի հարակից հատվածում, եւ արդեն նախորդ պատվիրել, քննարկել մասնագիտացված կենտրոնի մասնագետների հետ անպայման, որովհետեւ ես գրեթե իմ բոլոր հաղորդումների ընթացքում այս եթերաշրջանի նշում եմ, որքան կարևոր է հենց մասնագետների հետ քննարկել, հա, մինչև որոշումներ ընդունելը, որովհետեւ ուշադրություն պետք է դարձնել միայն դիզայնին, այլ նաեւ պետք է հենց մասնագետի կարծիքով, հա, եւ խորհրդատվությամբ ամեն քայլ կատարել, որպեսզի հետագայում դերս մնանք խնդիրներից, բազմաթիվ խնդիրներից ի դեպ։ Միանշանակ ճիշտ եք ասում, պարոն ջան, խորհրդատվությունը շատ կարևոր է։ Մենք ողջունում ենք, երբ մեր հաճախորդների վարպետները զանգարում են եւ հարցնում են, ինչպես տեղադրել սա կամ ինչի հետ համակցել, որպեսզի ինքը երկար ծառայի։ Խորհրդատվությունը անվճար է։ Միայն, այո, անվճար է։ Մենք միայն ողջունում ենք, մեզ հետ կարող են կապվել հեռախոսահամարով, կարող են գալ այցելել մասնագիտացված սրահ։ Ինչ վերաբերում է մեր վաճառքի ուղիներին, դուք նշեցիք դրանցից մեկը դա on-line հարթակն է, այո, երկար ամիսներ աշխատելուց հետո on-line-ի լավագույն մասնագետների հետ, թե մեր շուկայի, թե իսկ թե հայաստանյան, թե միջազգային, մենք կարողացանք ստանալ գրոյի մասնագիտացված, կամ ավելի ճիշտ կլինի ասել, պաշտոնական ինտերնետ կայքը, ինտերնետ խանութը Հայաստանում, որը shop.gro.am կայքն է, որտեղ ներկայացված է ամբողջ տեսականին, կարելի է գտնել ապրանքի բնութագիրը, նկարագիրը, գծագրերը, չափսերը, տարբեր գույները եւ կատարել on-line գնումներ, ժամանակ չծախսելով այցելելու խանութը։ Առաքումը իրականացվում է հնարավորինս կարճ ժամկետներում, միջև 3 աշխատանքային օր։ Շատ հաճախ մեզ խնդրում են մեր հաճախորդները, նույնիսկ եղել են դեպքեր, որ նույն օրն ենք մատակարարել ապրանքը։ Ուզում եմ նշեմ նաև, որ բացի մեր մասնագիտացված կենտրոնն ու on-line հարթակը, մենք էլի ունենք ուղիներ վաճառքի, դրանցից մեկը մենք համագործակցում ենք պրոյեկտների հետ։ Պրոյեկտ դա հյուրանոցային համալիրներն են, դա հիվանդանոց, ուսումնական հաստատություն եւ այլ հասարակական վայրեր, որտեղ ձգտում ենք, որ լինի այնպիսի ապրանք, որը երկար կծառայի։ Կարծում եմ պատահական չէ, որ լավագույն հյուրանոցներում հենց գրոհը։ Այո, պատահական չէ, որովհետեւ գրոհն արդեն երկար տարիներ շարունակ ապացուցել է իր արտադրանքի որակը եւ երկարակեցությունը։ Այժմ արդեն Հայաստանում ունի նաև երաշխիքային սպասարկման կենտրոն, որը բացի երաշխիքներն է նաև երաշխիքային սպասարկումը իրականացնում, այսինքն այսօր կարելի է ամբողջությամբ վստահվել այս բրենդին։ Հրաշալի է։ Մյուս ուղղությունը դա նոր զարգացող ուղղությունն է մեր, մենք ուզում ենք գրոհի ապրանքանիշը եւ որոշ այլ բրենդեր, որոնք մենք ունենք, ավելի սերմ տեսականիով ներկայացնել, մոտեցնել մեր գնորդին։ Մենք ունենք Հայաստանում շատ մասնագիտացված շինանյութի խանութներ։ Այս պահին իրականացվում է գործընթաց ընտրության հարցում այդ խանութների, այդ թվում նաև Հայաստանի մարզերում, ում հետ մենք կաշխատենք ընտրված տեսականիով, այսինքն հաճախորդը կարող է իջնել տան մոտի մոտակայքում գտնվող շինանյութի խանութից ձեռք բերել գրոհի ապրանքանիշը կամ նույն Կալդևայի ընկերության լոգարանը կամ Սունաժա Չորանոցը կամ MCH հոսակը։ Պարոն Ալեքսյան, շնորհակալ եմ համագործակցության համար, կարծում եմ հաշվի առնելով այն բոլոր դժվարությունների հեշտ հաղթահարելը եւ մեր նախագծի շրջանակում ստացված հրաշալի ինտերիերը, որ կտեսնենք հաջորդ օրվան ընթացքում, մեր համագործակցությունը դեռ երկար է տևելու եւ մենք միանշանակ մեր սատիտոների խորհուրդ ենք տալիս այցելել Դավիթ Անահտ 9 հասցեում տեղակայված ձեր մասնագիտացված կենտրոնը, ծանոթանալ ապրանքներին եւ, ինչպես ես եմ միշտ նշում, անպայման ձեռք բերել։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք մեր վերջին թվարկման ընթացքում։ Շնորհակալություն, Կարեն ջան, մեր նոր վերանորոգված բնակարանի սեփականատիրոջն էլ մաղթենք, որ բարով վայելի բնակարանը։ Անպայման, շնորհակալ եմ։
Դուք շարունակում եք դիտել Տունտեղ հեռուստանախագծի նախավերջի թողարկում, իսկ մենք տեղափոխվում ենք այս եթերաշրջանի գլխավոր գործընկեր Violet ընկերության խանութ սրահ։ Իսկ այսօր մեզ հյուրընկալել է Վահան Զախարյանը, էտիկետի մասնագետ։ Ողջույն, Վահան Զախարյան, ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալ ենք, որ չմերժեցիք մեր հրավերը և այսօր մեզ օգնելու եք սպասկադրման գաղտնիքներին ծանոթանալը։ Մեծ սիրով։ Պարոն Զախարյան, կարծում եմ, որ մեր հասարակության մեջ այնքան էլ մեծ տարածում չունի, հա, էտիկետի գիտելիքները, և այս միջոցով փորձելու ենք այսօր իրազեկել։ Շատ հարցեր են, հա, տրվում, օրինակ, որ բաժակը ինչի համար է, և այս պատարագաղթների տանակների բազմազանությունը նույնպես շատ հաճախ կարելի է այսպես խճճվել։ Լավ, սկսենք հիմնականում բաժակներից, հա, նախնական։ Ես կցուցադրեմ բաժակները և մեր ստատոների հետ միասին կբացահայտենք, որ բաժակը ինչի համար է, ինչ ըմպելիքի համար է նախատեսված։ Բայց մինչև այդ ես կհակնեմ սպասկադրման համար հատուկ ձեռնոցներ, իդեպ ինչի համար է նախատեսված։ Հիգիենային համարով, որպեսզի հետք չթողնի պատարագաղի դանակի հապսերի և բաժակի վրա։ Սա ջրի համար է նախատեսված այս բաժակը։ Հաջորդը կարմիր գինու, կարմիր գինու ավելի ուրուցիկ, այո, ավելի ուրուցիկ, ավելի մեծ տեսք ունի կարմիր գինու բաժակը։ Հաջորդը սպիտակ գինին է, ավելի նեղ, այո, և շամպայնը ըստ օրենքի մատուցում են որպես ապերիտիվ։ Ինքը շամպայնի բաժակը սեղանին, կարելի ասել, սպասկադրման մեջ սեղանին որպես հիմնական բաժակ դրված չի լինում։ Հյուրերը, երբ որ մոտենում են շամպայնի իրանց բաժակով, եթե վերջացրած չեն լինում շամպայնը, դնում են իրանց առջև, որ կարող է հետո ուզենան խմել։ Այո, պաշտոնական ճաշերի ժամանակ դրված են լինում ամբողջ հավաքածուն, կարելի ասել, քանի որ մենք հայ ենք, Հայաստանում ենք, կոնյակն էլ են դնում սեղանին։ Լավ։ Կոնյակի բաժակն էլ են դնում սեղանին, իսկ վիսկին, օղին եւ այլ ըմպելիքները։ Եվ այլ ըմպելիքները դրված են լինում օգնական սեղանին կողքը, ըստ ցանկության կարող են պայմանական անվանել բառից, հա, արդեն տեղափոխում են, ահա, տեղափոխում են սեղան։ Շատ լավ, պարոն Զախարյան, եկեք սկսենք արդեն ապսեներից, հա, հիմնականում 3 շերտ են, հա, դրվում ապսեները, բացատրենք ինչի համար։ Ես չեմ համաձայնվի ձեր հետ, 3 շերտ են դրվում ապսեները, սկսենք տակդիր ապսեից, դնում ենք սկզբից տակդիր ապսեն, ինչի վրա, հետո դնում ենք մեր հիմնական ապսեն, աղցանի նախուտեստի ապսեն, լավ, և կտորից անձեռոցիկ ենք, կտորից անձեռոցիկը դնում ենք այսպես գեղեցիկ ապսեի վրա։ Անցնենք դանակ պատարակային, Օրինակ, երեքն էլ նման են, ստեղ մի հատ նրբություն կա, սա ձկան համար է նախատեսված։ Ես ունեմ անպայման հերոստատորներից, սա տարբերությունը միայն մի փոքր, հա, եթե նկատելի է, ավելի ցածր է մեջտեղի հատվածը, սա այսինքն արդեն ուշում է, որ ձկան համար է նախատեսված, շատ լավ, ձկան համար դանակը, բայց հերթով կան։ Լավ, նախուտեստի համար նախատեսված դանակ պատարակաղը, անձեռոցիկը արդեն ոտքերի վրա է, եկեք հեռացնենք այս անձեռոցիկը, նախուտեստի դանակ պատարակաղը, հետո լինելու է ապուր, կրեմապուր, հիմնականում պաշտոնական ընթրիկների կրեմապուր են մատուցում, որպեսզի ձերս մնան անհարմարություններից։ Լավ, սա կրեմապուրի ապսեն է։ Սա կրեմապուրի ապսեն է, իր տակդիրով, այո, ապուրի համար նախատեսված կթալը, հետո ձկան համար նախատեսված դանակ պատարակաղը, շատ լավ, վերջում դեսերտային, նախավերջում մսային ուտեստի համար նախատեսված դանակ պատարակաղը, և վերջում դեսերտի համար նախատեսված դանակ պատարակաղը և կթալը։ Հետաքրքիր, այսինքն եթե ընդհանուր հաշվարկ անում ենք, մոտավորապես և իհարկե 10 այո, և իհարկե մենք մոռացանք հացի համար նախատեսված ապսեն փոքրիկ, և սա էլ ենթադրում եմ կարաքի, այո, սա էլ կարաքի համար նախատեսված դանակը։ Լավ, ահա, կարող ենք համարել, որ սա հիմնական արդեն հավաքածուն է, որ պետք է լինի սեղանը։ Կարող ենք համարել, որ սա հիմնական հավաքածուն է, որ պետք է լինի սեղանը։ Հրաշալի է։ Հիմա հեռացնենք սրանք, մեր ապերիտիվի, դեժեստիվի բաժակները, շարունակենք, վերջացրեցինք մեր նախուտեստը,
Սա նույնպես հերացնենք։ Այո, սա նույնպես ենք հերացնում։ Հիմա եկավ ապուրի պահը։ Կրեմ ապուրի պահը։ Կրեմ ապուրի պահը եկավ, այո։ Սա մեզ պետք է գալու դեռ։ Այո, լավ։ Այո։ Կրեմ ապուրի պահը պետք եկավ, մատուցեցին կրեմ ապուրը, ինչպես տեսնում ենք, ունենք արդեն հատուկ կթալ, այո, հատուկ կթալը, որով հարմար կլինի, ահա։ Ես գիտեմ, որ հատուկ տեխնիկա կա ուտելու, չէ՞։ Այո, նու հատուկ տեխնիկա կա ուտելու ապուրը ձեռքով պահելու։ Ուղղակի այդ տեխնիկային ոչ բոլորն են տիրապետում, կամ հերքում են, կամ որոշ մարդիկ հերքում են, որոշ մարդիկ ասում են, բայց ընդհանրապես պետք է ապուրը ուտել ոչ դեպի քես, այլ հակառակ, որպեսզի հակուստը չկեղտոտվի։ Անցնենք հաջորդ ապսեին։ Անցնենք հաջորդ ապսեին, հաջորդ ապսեն մեզ մեր մոտ հաջորդ ապսեն եւ սպասքը մեր մոտ ձկան դանակ պատրաստանա։ Այստեղ մի նրբություն կա, ձկան դանակը նախատեսված չի նրա համար, որպեսզի կտրես։ Հա։ Ձկան դանակը նախատեսված է նրա համար, որպեսզի բաժանես ձկանիսը, ահա, ոսկորից։ Հասկանացա, հասկացա, ահա։ Ոչ թե կտրես, թե տեսեք, նույնիսկ ձկանիսը փափուկ է, ձկանիսը բաժանենք, բաժանենք ոսկորից։ Հաջորդը մեր մոտ հիմնական մսային ուտեսն է։ Ահա, հիմնական ուտեսն է։ Ահա։ Նու ձուկն է, կարենք ասենք հիմնական, գիտեք։ Նու երկրորդ հիմնական։ Երկրորդ հիմնական ուտեսն է, մսային ուտեսն է։ Որը կարող է լինել օրինակ, որը կարող է լինել սթեյք, որը կարող է լինել բադիմիս, ահա, բադի կրծքամիս, սթեյք, հավի կրծքամիս, ահա, տրուֆելով համեմված, այո, շատ գեղեցիկ, ահա։ Սթեյք մի ուղակի նրբություն ասեմ, թե ինչու ասեմ, ցախեվա, նո բնականաբար բնում ենք աջ ձեռքում պատարակը ցախ եւ փոքր ենք, շատ փոքր ենք կտրում, տենց շատ մեծ չէ, որ գեղեցիկ, գեղեցիկ հետո ծամենք, որ ոչ մեկին տհաճություն չպատճառի։ Եվ անպայման նշեմ, որ ցանկալի է, որ անաղմուկ այդ ամենը լինի։ Այո, այո, իհարկե։ Մաքսիմալ հանգիստ, առանց կտրուկ շարժումների եւ չխոսալու իմիջալից, որովհետեւ ընթրիկների ժամանակ առասակ դու ասես խոսել։ Ես դες սենց ասեմ, որ եթե ընթրիկը ընդանում է բանակցությունների շուրջ, մի քիչ դժվար կլինի ուտել եւ չխոսալ։ Լավ։ Սա էլ ավարտեցին։ Այո, սա էլ ավարտեցին։ Բանախան վերջի, հա, մեծ ապսեն, որ սկզբում նշում եք, ինչի համար նախատեսված է այդպես հասկացա։ Վերջի մեծ ապսեն նախատեսված է նրա համար, որպեսի ինչ որ եթե ավելորդ, հա, մասնիկներ կանդրվի այդ ապսեի մեջ եւ ամբողջովին հեռացվի արդեն։ Եվ մի գաղտնիք էլ եւս դեսերտի մատուցման ժամանակ, դեսերտի մատուցման հեռացվում է այդ ապսեն միանշանակ, այո։ Բոլոր դանակ պատարակաղները, բացի իհարկե դեսերտի դանակ պատարակաղից, ահա, պետք է, այո, սա դեսերտի ապսեն էր մեր, ահա, բոլոր դանակ պատարակաղները, բացի դեսերտի, բոլոր ապսեները, բոլոր այն նախուտեստները, ուտելիքները, որոնք սեղանին են, հացը, աղը, պղպեղը, բոլորը հեռացվում են եւ մատուցվում է դեսերտը, արդեն ինչի համար են դանակ պատարակ, ինչ իսկ ըմպելիքները կարող են արդեն ըմպելիքները միշտ մնում են սեղանին, միշտ մնում են սեղանին, միշտ մնում են սեղանին։ Շատ լավ, պարոն Զախարյան, դեսերտն էլ համտեսեցինք, շատ համեղ էր, սա էլ պիստակով ինչ որ հետաքրքիր դեսերտ է, այո, համեմված, չգիտեմ, հաղարջով եւ այլն, ավարտեցինք ընթրիքը, ահա, ավարտեցինք ընթրիքը եւ վերջում էլ անձեռնոցիկին անդրադառնանք, թե վերկինալուց, այո, վերկինալուց հետո ինչպես են անձեռոցիկի հետ վարվում, ինչպես դաժան, ուրեմն ոչ մի դեպքում չենք դնում ապսեի մեջ, տենց անդուր բաներ չենք անում, որտեվ ապսեն կեղտոտա, չենք դնում ապսեի մեջ, այլ ուղղակի դնում ենք սեղանին ապսեի կողքը, ահա, նորից հավաքում ենք նախնական տեսքի, կարող ենք չհավաքել նախնական տեսքի, կարող ենք ինչ որ այսպես, ինչ որ ձև ամեն դեպքում ապսեի կողքը, ապսեի մեջ չենք դնում, շատ լավ։ Պարոն Զախարյան, շնորհակալություն, կարծում եմ շատ լավ ճաշում ունեցանք, ընթրիք ունեցանք միասին, վիրտուալ այսպես։ Եվ կարծում եմ երեսատեսողները շատ հետաքրքիր փաստեր, հա, իրենց համար բացահայտեցին, սպասկադրման։ Ուսամ կհանդիպենք մեր եթերների որևիցե մեկում եւ կշարունակենք այս հետաքրքիր զրույցը, առաջում։
Մենք տեղափոխվում ենք տունտեղ հերոսանախագծի տաղավար, որտեղ շարունակում եմ զրույցը մեր այս եթերաշրջանի գլխավոր գործընկեր, Volmont ընկերության ներկայացուցիչ Լիլիթ հետ։ Ողջ Լիլիթ։ Ողջ են Կարեն։ Լիլիթ, Volmont ընկերությունը շատ հաճախ է հանդիսանում նոր բրենդների, այսպես պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում։ Այ գիտեմ, որ նորություններ ունեք, այսօր առաջարկում եմ խոսել այդ նորություններից։ Սիրով հիմա ներկայացնեմ։ Նշեմ, որ մեր խանութը շուտով համալրվելու է նոր տեսականիով, որը կոչվում է Կատերինա Վասու։ Ապրանքանիշը ստեղծվում է հենց համանուն դիզայներ Կատերինա Վասուի կողմից։ Կարծում եմ անունից արդեն կարելի է գուշակել, որ հունական բրենդ է։ Կատերինա Վասուն հունական ապրանքանիշ է, զարդերն ամբողջությամբ ձեռագործ են։ Նշեմ, որ դիզայները հատուկ ոճով է պատրաստում յուրաքանչյուր զարդ, առաջնահերթ պատկերացնում է, թե զարդը ինչ տեսք կունենա մարմնի վրա, որից հետո ընտրում է մետաղը, պատրաստում զարդը, որին ավելացնում է ինչպես բնական քարեր, այնպես էլ կրիստալներ եւ ստանում է շատ հետաքրքիր զարդեր, որոնք հիմնականում լինում են պատված հատուկ ծածկույթներով, ինչպիսին է ոսկե պատումը եւ արծաթապատումը։ Նշեմ, որ ապրանքանիշը արդեն մոտ 30 տարի է, ինչ ճանաչված է ամբողջ աշխարհով մեկ, եւ Volmont ընկերությունը հանդիսանում է Կատերինա Վասու ապրանքանիշի ներկայացուցիչը Հայաստանում։ Շուտով զարդերը ցուցադրված կլինեն ինչպես խանութրահներում, այնպես էլ volmont.am կայքում։ Նշեմ, որ այցելելով մեր խանութրահներ կարող եք գտնել զարդեր, ինչպես առօրյայում գրելու, տոնական հանդիպումների ներկայանալու, գործնական հանդիպումների ներկայանալու եւ ինչու ոչ նաեւ ռոմանտիկ երեկոների ներկայանալու համար, ընդգծելով ձեր համարցակ, տարբերվող եւ էլեգանտ ոճը։ Նաեւ ասեմ, որ կարող եք ձեր ընտրությունը վստահել մեր բարեհամբույր եւ արհեստավարժ աշխատակիցներին, ովքեր սիրով կօգնեն ձեզ ընդգծել ձեր ոճը զարդերի միջոցով։ Հրաշալի Լիլիթ, եկեք հիշեցնենք հասցեները՝ Թումանյան 40, Դալմագարդեն Մոլ եւ Մեգա Մոլ, եւ ինչպես նաեւ մեր volmont.am online կայքը։ Հրաշալի է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, քիչ հեռուստադիտողները թող ծանոթանան Կատերինա Վասուի հավաքածուների։ Կհանդիպենք։ Կհանդիպենք։Դուք դիտում եք Տունտեղ հեռուստանախագծի նախավերջին թողարկումը, իսկ ես գտնվում եմ այս եթերաշրջանի մեր գործընկեր Ակցեր Հոլդինգի գրասենյակում եւ զրուցելու եմ ընկերության հիմնադիր նախագահ պարոն Բաղդասարյանի հետ։ Ողջույն պարոն Բաղդասարյան։ Պարոն Բաղդասարյան, շատ ուրախ եմ մեր հանդիպումների համար, որովհետեւ այս 3 ամիսների ընթացքում կարծում եմ բազմաթիվ հարցեր բարձրացրեցինք եւ իրենց սպառիչ պատասխանները մեր ցտողները գտան։ Այսօր առաջարկում եմ խոսել Աշխարհ գույքի գնահատումից, մի թեմա, որը կարծում եմ գրքին շատ հետաքրքիր է մեր ստատեղների համար։ Կնշեք այն բոլոր ենթակետերը կամ կետերը հիմնական, որոնք ստեղծում են հա գնագոյացումը բնակարանի կամ աշխարհ գույքի։ Ընդհանրապես գնահատումը ինքը իր հասկացողությունով կյանքի շարժման հիմնական ուղեկիցն է համարում, որովհետև եթե մարդը կարողանում է ճիշտ գնահատել իր դերը, նշանակությունը, ճիշտ գնահատել ընկերությանը, ճիշտ գնահատել ընտանիքը, պետությունը, իրավիճակը, եւ ասենք ըստ աստիճանավանդակի եւ ասենք ճիշտ տեղադրել այդ ամենը, ասենք իր հաջողությունը ապահովված եմ համարում։ Հիմա վերադառնանք բիզնեսին, գնահատման ոլորտը։ Գնահատման ոլորտը գույքի ձեռքբերման, վաճառելու, գրավադրման, հետագա գործնական բիզնես հաշվարկները կառուցելու, հիմնադիր կապիտալով գնահատելու, այսինքն այդ ամենը, ասենք, կարևոր գործոնների մեջ է հանդիսանում գնահատման ոլորտը, որը որ Հայաստանի Հանրապետության կատարվում է լիցենզավորված կարգով, լիցենզավորված, այսինքն պետական ռեզերվում արմնի կոմից գնահատողներով լիցենզավորվում, իսկ Ակցիոն Հոլդինգը նույնպես ինքը 30 տարից ավելի է գործնական ոլորտում աշխատում է։ Եվ շատ պատասխանատու կերպով ամոտերում այդ հարցին, որովհետև մենք 30 տարվա մեջ ես երաշխավորում եմ, որ Ակցիոնը իր իմիջի, իր բրենդից ելնելով չի կարող չի եղել դեպք, որ պայմանավորված գին մենք տանք, այսինքն ելնելով մեր ֆինանսական շահերից, ընկերական խնդրանքից կամ որևէ մի բանից, որտեղ գնահատումը դա այն տեղեկանքն է, որը որ ասենք կապ ունի անմիջապես քո հեղինակության հետ, եւ իսկ հեղինակությունը երբեք ոչ մի ոչ ընկերական խնդրանքը, ոչ էլ ֆինանսական այդ, այսինքն մենք չենք եղել թուղթ վաճառող
որ ասենք փաստաթուղթ վաճառողը, բայց այս դեպքերը Հայաստանաբուծությունում չափից դուրս է եղել այդ առումով ֆինանսական, որտեղ բնական տեղեկանքը ենթադրենք սովորական բնակարան բնակարանից 300-ից բնակարան արժի խոսքի օրինակ մոտ 25-30,000 դրամ իրական գնահատումը, կեղծ գնահատումը արժի ենթադրենք 400,000 դրամ, եթե ասենք գնահատողը ցանկություն ունի վարկավորվելու, ֆինանսավորվելու, այլտեղ կես տեղյան կառաջարկելու, այսինքն մի 10 անգամ կարող է այդ գումարային կարգը բարձր կլինի։ Հիմա վերադառնանք շուկային։ Ինչպես նշեցի, այդպիսի հսկայական տարբերություն է տալի գնահատման այդ հսկայական ցանկարկի տարբերությունը։ Քանի որ գնահատումը հիմնականում առնչվում է բանկերի ֆինանսավորման, վարկավորման, միս ասենք հոսքերնակ հետագա գործներից հետ կապված, բնականաբար բանկերը աշխատում են գնահատող լիցենզավորված կազմակերպությունների հետ։ Երկար ժամանակահատված է այդ գործնությունը խաթարված է եւ օրենքի խախտումով է կատարվում։ Ինչ առումով, որովհետեւ իրավաբանորեն եթե հարցին մենք մոտենանք, իրավունք չունի բանկը մերժի վարկավորումը, եթե վարկառուն լիցենզավորված պետական մարմնի կողմից սարված գնահատողի գնահատականը վերել չկային, բայց բանկը պարտադրում է ենթադրենք այս 3 կամ 4 համարելով այդ 3-4 գնահատողի այդ աշխատանքը հիմնավորված, որ ասենք այդ ընկերությունը աշխատում է, բայց նա իրավունք չունի, եթե լիցենզավորված է, այսինքն չի կարող, եթե դու քո ավտոմեքենայի վարորդական իրավունքը աշխատում է բոլոր թաղամասերում չի կարող աշխատել, այստեղ աշխատել, այնտեղ չաշխատել։ Դա օրենքի խախտում է, այս օրենքի խախտումը վերում է արդեն գնահատողների կողմնական մոտեցման, որտեղ այդ մի քանի ընկերությունը աշխատում են ականջահաճո գին գնահատում տալ բանկի հետ կապված։ Հասկանալի է։ Այդտեղից խնդիրը այդտեղից է սկսվում։ Եթե այդ խնդիրը չի, այդ մենք սկզբ մախտյուրը աղտոտման սկզբ մախտյուրը մենք արկավորում ենք, բանկերի կողմից է չարաշահելու հնարավորությունը, ասենք արանքից դուրս է գալու։ Բայց բանկերը հիմք են ընդունում, ասենք իրենց ականջահաճով եւ ասենք այնտեղ մի հատ պատահական բանկերի կամ ասենք բանկային աշխատողի քմաչուկից ելնելով, ասենք որ այդ գինը ինքը համարում է հավաստի, թե ոչ հավաստի, արդեն ինքը փորձագետի վրա ավելի լուրջ փորձագետ է աշխատում բանկի աշխատողի կերպարով, բանկի աշխատողի կերպարով։ Իսկ ամենակարևոր խնդիրը ես ասեմ, որտեղ գնահատման ոլորտի ամենաթույլ կետը հանդիսանում է նրանում, որտեղ չի կարող գնահատողի գնահատականը օբյեկտիվ լինել, եթե ինքը իրացման շուկայի հետ առնչություն չունի։ Եթե ինչ-որ մեկը համբյուրի առաջ նստած թվերը դուրս բերում, ասենք այս սայթից, այն սայթից, ես բազմաթիվ դեպքեր ունենք, որ մեր սայթից գնահատողները օգտվել են եւ ասենք, իսկ այնտեղ այնպես չի, որ այդ ամբողջ ինֆորմացիան իրականության համապատասխանում է։ Մենք գիտենք գաղտնի կոդեր կան ենթադրենք ընկերության մեջ, ասենք ինչ աստիճանի շեղում կա այդ գինը, որ դրված է վաճարկի, դա իրատեսական է թե չէ։ Մենք դա տեղակ ենք որպես փորձագետ։ Իսկ քաղաքացին դա չի կարող հասկանալ, իսկ մենք չենք կարող անդադար նշել, որ այս քաղաքացու կամքեն է, մենք չենք կարող այդտեղ հղում անել, որ ասենք ինքը աբսուրդի 100% շեղումով ենթադրենք գինը դրել վաճարկի։ Բայց գնահատող օգտվում է այդ գնացուցակից եւ ասենք իր հաշվարկների վերլուծումի մեջ, ասենք հիմ դնում այս սայթը, այն սայթը եւ այլն եւ այլն։ Պարոն Բադասարյան, շատ շնորհակալ եմ այս 3 ամիսների ընթացքում, իսկապես շատ բան սովորեցի Action Holding-ում, որը կկիրառեմ մեր ապագա եթերաշրջաններում եւ այլևս նույն սխալները, որ թույլ եմ տվել նախորդ եթերաշրջաններում, շփում ունենալով անբարեխիղճ կառուցապատողների հետ չեմ կրկնել այլևս երբեք։ Շնորհակալ եմ համագործակցության համար, կարծում հաջողությամբ ավարտեցինք այս եթերաշրջանը եւ հաջորդ թվարկման ընթացքում ցույց կտանք մեր այս 3 ամիսների աշխատանքը, ինչպես վերանորոգեցինք, կահավորեցինք եւ ձևավորեցինք փոքրիկ բնակարան, որը կարծում եմ հաճախորդին կծառայի երկար տարիներ։ Շնորհակալություն, ինձ շնորհակալություն համագործակցության համար, ձեզ շատ կարևոր աշխատանք եք կատարում, որտեվ մասնագիտացնելու, կրթելու եւ ասենք ոսկի զարգացնելու, դա արդեն ինքը կարելի համարել դա ազգային, ասենք ազգային գործնություն է, ասա համարում ձեր գործնությունը, պաշտակացում ձեզ նույնպես նման անկեղծ եւ ասենք գերագետ ճիշտ մտածումների հետ կապված։ Կհանդիպենք։ Դիտում եք Տունտեղ հերցանախագծին նախավերջին թողարկումը։ Ես գտնում եմ մեր այս եթերաշրջանի ամենարվեստասեր գործընկեր
Արմատ ընկերության հիմնադիր Արամ Դանելյանի արվեստանոցում ողջույն։ Ողջույն, Կարեն։ Արամ, շարունակենք խոսել արվեստից եւ ամփոփենք մեր այս եթերաշրջանը։ Բնականաբար, մեր այս եթերաշրջանի շրջանակում վերանորոգվող բնակարանը իր ավարտական փուլում է եւ այն փուլում է, երբ արվեստի արդեն կիրառումը շատ ակտուալ է։ Վստահ եմ, որ մյուս թողարկման ընթացքում դուք մեզ կօգնեք, հա, ճիշտ կողնորոշվել արվեստի գործերի ճաշման գործում, որովհետև սա նույնպես շատ կարևոր քայլ է, եւ երբ սխալ են արվեստի գործերի իրար հետ համադրվում, կարծում եմ դուժում է ոչ միայն ինտերիերը, այլ նաեւ ինքնին արվեստի գործերը։ Իհարկե, ես լիովին համամիտ եմ ձեր պնդմանը, որովհետև վերջին շտրիխները, վերջին շքեղությունը կարելի ասել, հենց իր տեղն է գցում արվեստի գործը։ Ես կարծում եմ, որ մենք հետաքրքիր ընտրություն կանենք եւ մեր ինտերիերը բավականին հետաքրքիր եւ գեղեցիկ տեսք կստանա։ Արամ, այս եթերաշրջանի շրջանակում վերակվող բնականի բոլոր փուլերի մասին մենք քննարկումներ ունեցել ենք եւ հետաքրքիր է, որ ի սկզբանե հաճախորդին ամենից շատ հետաքրքրում էր հենց այս ավարտական փուլը, որովհետեւ ունի արվեստի հավաքածու, որը ուզում էր անպայման կիրառել այս ինտերիերում, թեպետ ինչպես դուք եք խորհուրդ տալիս, մի փոքր սխալ է, հա, հենց արվեստի գործից սկսել ամբողջ ինտերիերի պատմությունը, որովհետեւ կա տեխնիկական հարցեր եւ առհասարակ, հա, նաեւ բյուջեն, որը պետք է քննարկվի հաշվի առնվի, արդյոք մարդը այդ ոճի ինտերիերի համար պատրաստ է վճարել այս կամ այն գումարը, բայց մեր դեպքում մենք հենց այդ սխալով սկսեցինք, վերցրեցինք արվեստի գործերը եւ ամբողջ ինտերիեր պատմությունը հավաքեցինք այդ գործերի շուրջ։ Հետաքրքիր է, որ դուք տարիներ շարունակ զբաղվում եք նաեւ կրթությամբ։ Որքանով եք գնահատում, հա, այդ կրթության դերը այսօր Հայաստանում դիզայնի աշխարհում, որովհետեւ յուրաքանչյուր մարդ կարծում է, որ ինքը ամենալավ դիզայներն է եւ ինքն էլ կարող է հենց իր բնակարանը կահավորել, ձևավորել, վերանորոգել։ Այո, դուք ճիշտ եք, Արմատ ընկերությունը ունի նաեւ դպրոց դիզայներական, Արմատ Design School-ը, որը մի քանի տարի է բավական մեծ հաջողությամբ գործում է Երևանում։ Հիմա նաեւ կան պլաներ Հայաստանից դուրս գործելու, մասնաճյուղ կբացենք եւ միջազգային, ուրեմն ստանդարտներ նաեւ կմուտքագրենք, դասավանդում ենք ինտերիեր դիզայն իր ամբողջ փաթեթով, այսինքն 4 կամ 6 ամսվա ընթացքում մեր ուսանողները սովորում են եւ չափագրություն, եւ վերգանոմիկա, եւ նյութերի հետ են խանութներում ծանոթանում, եւ ծրագրերն են սովորում, հետո արդեն դիպլոմային ուրեմն աշխատանքներ են ներկայացնում եւ դիպլոմային պաշտպանություն է իրականացվում։ Իսկ հետո էլ արդեն սկսում են իրենց աշխատանքային կարիերան եւ մրցակցում ձեզ հետ։ Ավելի շատ համագործակցում, որովհետեւ նրանցից որոշները աշխատանք են գտնում մեզ մոտ, քանի որ մեզ մոտ նույնպես Արմատը, ուրեմն, online-ում է, մեզ խնդրում են տարբեր դիզայներական ընկերություններ, որովհետև մենք տրամադրենք մեր լավագույն ուսանողների տվյալները, որովհետև համագործակցեն, առանց աշխատանք ոչ մեկ չի մնում մեր ուսանողներից։ Այնպես որ կարծում եմ բոլոր այն հերոստատիտորներին, ովքեր կարծում են, որ իրենք կարող են լինել շատ լավ դիզայներ, կարող է կրթություն ստանալ եւ իսկապես դառնալ որակավորված դիզայներ։ Արամ, ամփոփելով այս նախագիծը, մենք բազմաթիվ խնդիրների առջև էին կանգնած, խնդիրներ, որոնք մեզ համար թեպետ նորություն էին, բայց կարծում եմ ձեզ համար դա առօրյա աշխատանք է, հա։ Ինչպես է հաջողվում առհասարակ նմանատիպ կոնֆլիկտային իրավիճակներից դուրս գալ, որովհետեւ վերանորոգումը ինքնին մեծ ստրես է եւ հաճախորդի համար եւ դիզայների համար այն առումով, որ պետք է կարգավորի հայտ բոլոր փուլերը ճիշտ ժամանակի աստնի եւ որակը եւ չգիտեմ սպասելիքները հաճախորդի, որովհետեւ շատ հաճախորդները մեծ հաշվ պատկերացում չունեն, թե ինչ են ստանալու ավարտական փուլում։ Շատ հաճախ այդ ներվը, այդ ստրեսը մուտք է գործում պրոյեկտի շրջանակ այն պարագայում, երբ որ պատվիրատուն առաջին անգամ է այդ գործի հետ առնչվում, հաշվի չառնելով, որ դիմացին, այսինքն դիզայները, մասնագետը կամ տվյալ ընկերությունը առնվազն 5-ից 10 պրոյեկտ զուգահեռ ունի եւ կան հերթականություններ, որոնք պետք է հաշվի առնել, առաջնահերթություններ, առաջնահերթություններ եւ ինչ-որ մի պանիկա է սկսում առաջանալ պատվիրատուի մոտ, իրեն թվում է, թե դիմացին իրեն չի հասկանում կամ ինչ-որ մի բան ուզում է ինչ-որ մի ձեւ այլ անել,
Իսկ ես կարծում մեծ հաշվում դա նաև կախված է նրա հետ, որ հաճախորդը անընդհատ վճարում է և արդեն իսկ վճարելը շատ մարդկանց մոտ ստրես է առաջացնում։ Այսինքն այդ ծախսելու պրոցեսը նրանց մոտ առաջացնում է ցայտնոտ, տպավորություն է, որ նրանք ծախսում են, բայց արդյունքը դեռ չի երևում։ Անվերջ վճարում է և ավարտ չի ունեն։ Ես համաձայն եմ ձեզ հետ, ուղղակի այդ ներվը, այդ ամեն ինչը միշտ սովորաբար տեղափոխվում է դիզայներական ընկերություն, ոչ թե շինհրապարակում կամ ասենք օրինակ շինարարի վրա չի դա գործում։ Պետք է հորդորեմ, խնդրեմ եւ խորհուրդամ համբերությամբ զինվել, որովհետեւ հետո նրանք են վայելելու այդ բնական։ Արամ, շնորհակալ եմ, հետաքրքիր եւ կարծում եմ շատ դրական համագործակցության համար։ Մենք ամեն դեպքում շատ վստահ էինք այս 3 ամիսների ընթացքում, որ ունենք ձեզպես խորհուրդատու, որը յուրաքանչյուր հարցի ճիշտ լուծում կտար եւ իր խորհուրդներով մեզ ճիշտ կուղորդեր, որպեսզի այս բարդ, այս խրթին, հա, իրավիճակում հաջողակ դուրս գանք։ Իսկ այսօր արդեն կարող եմ ասել, որ իսկապես հաջողել ենք նախագիծը եւ միշտ օգարկման ընթացքում կտեսնեք մեր ավարտական ինտերիերը եւ վստահ եմ ձեր անկեղծ կարծիքը մեզ կասեք։ Եվ ոչ միայն մեզ, այլ նաև հեռուստադիտողներին։ Ես նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել նման հիանալի համագործակցության համար, բավականին հետաքրքիր աշխատանքներ արվեցին այս ամիսների ընթացքում, և ես կարծում եմ, որ դեռ արջևում հետաքրքիր համագործակցություններ են մեզ սպասում։ Իսկ ինձ մնում է հիշեցնել բոլոր այն հեռուստադիտողներին, որոնք ունեն հետաքրքիր գաղափարներ իրենց տան ինտերիեր դիզայնի հետ կապված, անպայման դիմեք Արմատ Interior Design Studio, և ձեր բոլոր ցանկությունները իրականություն կդառնան։ Կհանդիպենք։ Ստեղ։ Յուրաքանչյուր տունտեղ հերցանախագծի շրջանակում մենք ունենում ենք ամփոփիչ թողարկումներ։ Այսօր մեր ամփոփիչ թողարկումը տեղի ունենալու տուն կոմպլեքս ընկերության գրասենյակում։ Եվ զրուցելու եմ տուն կոմպլեքս ընկերության տնօրեն Անդրանիկ հետ։ Ողջույն, Անդրանիկ։ Ողջույն, Կարեն ջան։ Անդրանիկ, դե ինչ, թվում է, որ այս ամիսների ընթացքում մենք բազմաթիվ աշխատանքներ հասցրեցինք կատարել և շատ շուտով մեր հեռուստատեղները կտեսնեն արդեն ավարտական բնակարանը։ Բնականաբար այն աշխատանքը, որ դուք եք կատարել, մեծ հաշվով փակվեց, որովհետև ջերուսման համակարգերը ամենառաջին աշխատանքներն էին, որոնք մեր տան, հա, վարպետները սկսեցին։ Այո, Կարեն ջան, նախագծի շրջանակում կատարեցինք վերանորոգվող բնակարանի ամբողջությամբ ջերուցումը եւ տակ ջրամատակարարումը, ինչպես նաեւ էլեկտրական հատակների, ինչպես նաեւ էլեկտրական հատակները մոնտաժեցինք։ Ցույց են, որ վերանորոգվող բնակարանի սեփականատերը մեր կատարած աշխատանքները ճիշտ գնահատի կհավանի, այո։ Անանիկ, անպայման ուզում եմ նշել, որ արդեն իսկ գնահատել է, որովհետև աշխատանքի ընթացքում հետևում էինք փուլային բոլոր process-ների եւ անպայման ուզում եմ նշել, մի փոքր զարմացած ենք, որովհետև շատ գրագետ էր ամեն ինչ արվում, առանձին հասկացվեցին գույնային, հա, տարբերակներով խողովակները, որոնք դեռևս այսքան տարիների ընթացքում ոչ միտեղ չէի հանդիպել, եւ իսկապես գնահատելի է, որ նման գրագետ ձևով է ամեն ինչ արվում։ Կարեն ջան, ինչպես նախորդ հաղորդումներում, ինչպես գործընկերներս են նշել, մեզ մոտ ավելի շեշտադրված է, երբ որ մենք պատուցում ենք ծառայություն, չեմ զլանա նշել մեր կարգախոսին համաձայն համալիր մոտեցում ցանկացած ծառայություն, որ մենք կատարում ենք, ու նաև ցանկանում նշել, որ միայն հաղորդման շրջանակներում կատարված բնակարանը չի, որ մոնտաժվում եւ կատարվում են այդ ամբողջ ջերուցման համակարգի աշխատանքները ճիշտ նախագծված եւ գրագետ կատարված։ Անպայման ուզում եմ նշել, որ նաեւ շատ կար ժամկետներում, հա, քանի որ մենք հստակ ժամկետներ չէինք նշել եւ չկար շտապողականություն, բայց բավականին արագ եւ շատ ճիշտ ժամկետներում կատարվեցին աշխատանքները։ Սովորաբար նման բնակարաններում մոնտաժման աշխատանքները տևում են 2-3 օր, ոչ ավել։ Անանիկա, նաև ուզում եմ նշել, որ վարպետների պատրաստվածությունը եւ համագործակցության այս միջավայրում նկատելի էր, որովհետեւ միջ այդ օրինակ խնդիրներ ենք ունեցել այս կամ այն ընկերությունների վարպետների միջև, բայց տուն կոմպլեքսի վարպետները շատ ջերմ հարաբերություններ ունեցան այնտեղ աշխատող այլ վարպետների հետ, ինչու՞ չէ, նաև սովորեցնում էին նրանց, իրենց փորձն էին փոխանակում, ինչը կարծեմ գնահատելի է։ Ինչպես նշվեց, մեր աշխատակիցները, մասնավորապես սպասարկման թիմը,
միշտ վերապատրաստման է մեկնում եւ մեր գործընկերներն են այցելում մեր գրասենյակ վերապատրաստման տրեյնինգների, նոր product-ների ներկայացման եւ կարծում եմ այդ փորձը շատ ակնհայտ էր, հա, աշխատանքի process-ում, որովհետեւ ամեն հարցում պատրաստված էին եւ վերջնական աշխատանքից հետո էլ հանձնման այդ process-ն էլ բավականին այսպես բարձր մասնագիտական աստիճանի վրա էր։ Ինչպես գիտենք, մոտ 20 տարի է շուկայում ենք, տվյալ բնագավառում ենք։ Մեր մասնագետների շարունակական աշխատանքը երկար տարիների փորձը հանգել են դրան, որպեսզի նրանք իրենց գործը, իրենց աշխատանքը, իրենց մոնտաժը կատարեն բարձր արհեստավարժությամբ։ Շատ լավ, Անդրանիկ, ձեզ հրաժեշտ եմ տալի այս եթերաշրջանում, ենք հանդիպելու ենք մեր ավարտական թողարկման ընթացքում, որտեղ եւ կդիտենք ամբողջական բնակարանի դիզայնը, ինչի ոչ նաեւ բնակարանամուտ ֆորմատով կնշենք անպայման, որովհետեւ մեր բոլորիս համատեղ աշխատանքի շնորհիվ այս եթերաշրջանում հաջողեցինք եւ ստացանք շատ գեղեցիկ գրագետ եւ օրինակելի ինտերիեր, եւ կարծում եմ, որ առաջիկա 3 ամիսներին ամռան, ովքեր ուզում են ես վերանորոգումը սկսել, առաջին այցը, որ պետք է կատարեն, բնականաբար պետք է այցելեն Դավիթ Բեկ 99 հասցեն տեղակայվածություն կոմպլեքս ընկերություն, հանդիպեն ձեր հմուտ վարպետներին եւ վստահությամբ սկսեն իրենց վերանորոգումը։ Կարեն ջան, շնորհակալություն համագործակցության եւ վստահության համար, կհանդիպենք անպայման։ Այս եթերաշրջանի շրջանակում վերանորոգվող բնակարանի համար գորգերի առկայությունը պարտադիր էր։ Գորգերի ընտրության հարցում այս եթերաշրջանում մեզ օգնեցին Edem մասնագիտացված խանութ սրահը։ Նախագծի շրջանակում վերանորոգվող բնակարանի համար ընտրվեց 2 բելգիական Ragole ֆիրմային գորգեր։ Իդեպ ընտրված 2 գորգերն էլ խիտ գործվածք ունեն, քանզի 1 քառակուսիում պարունակում են 1 միլիոն հանգույց։ Թե ինչպես իրենց տեղը գտան գորգերը մեր ինտերիերում, կարող եք դիտել մեր ավարտական եթերում։ Դուք շարունակում եք դիտել Տունտեղ հերոսանախագծի նախավերջին թողարկումը, իսկ ես տեղափոխվում եմ մեր տաղավարներից մեկը, որտեղ հյուրընկալել եմ Big Project ընկերության համահիմնադիր Գեղեցկուհի Ձյանա Հարյանի։ Ողջույն Ձյաննա։ Ողջույն Կարեն, շնորհակալ եմ։ Ձյանա, առիթը բավական հետաքրքիր է եւ զրույցներ կարծում եմ շատ սպասված է լինելու մեր հերոսատեղների համար, որովհետեւ խոսելու ենք օրերս կանալիք միջոցառման մասին։ Ինչ միջոցառում է եւ ինչու ենք այս տունտեղ հերոսանախագծի ժամանակ խոսում դրանից։ Ընդհանրապես պատահական չէ, որ ես հիմա ձեր տաղավարներից մեկում եմ, քեզ հետ միասին, Սիրելի Կարեն, որովհետև մենք արդեն տևական ժամանակի աշխատում ենք մեր նոր ցուցահանդեսի Homing Expo-ի վրա, եւ Homing Expo-ն, ինչպես ես եմ սիրում ասել, մեր Tun Expo-ի տրամաբանական շարունակությունն է։ Հիշենք, որ Tun Expo-ն անշարժ գույքի եւ կառուցապատման ոլորտի խոշոր ցուցահանդես էր, եւ մենք 3 Tun Expo-ների արդյունքում ունենք մեծ թվով մարդիկ, որոնք շուտով ունենալու են նորակառույցներում բնակարաններ, ու մենք հասկացանք, որ բնակարանները պետք է կահավորեն։ Այո, այդ բնակարանները ունեն վերանորոգման, կահավորման եւ ձևավորման կարիք։ Անհրաժեշտություն։ Ուստի առաջացավ անհրաժեշտությունը Tun Expo-ից զատել թեմաները, այսինքն անշարժ գույքի եւ կառուցապատումը թողնել Tun Expo-ի մեջ եւ Tun Expo-ն իր հերթին կկայանա, իսկ մնացած վերանորոգում, կահավորում, դիզայն, ձևավորում, այս թեմաները իրականում իրենց ենթավոլորտներով բազմազան տանեն նոր Homing Expo։ Ահա։ Ձյանա, անպայման ուզում եմ մեր բոլոր հերսատյողներին հրավիրել, նշեք օրերը եւ վայրը, որտեղ է կանալու Expo-ն, եւ նաեւ մի փոքր խոսենք տունտեղի մասնակցության մասին։
Homing Expo-ն տեղի է ունենալու հունիսի 7-ին, 8-ին եւ 9-ին Meridian ցուցահանդեսային համալիրում, ինչը Meridian-ում, որովհետեւ մասշտաբները դարձյալ շատ մեծ են լինելու ցուցահանդեսի, եւ այդ օրերին բացի բուն ցուցահանդեսային հատվածները, եւ ասում եմ ցուցահանդես արդեն պարզ է, հա, մարդիկ գալու են եւ ճանոթանալու են վերոնշյալ ոլորտների տարբեր ընկերությունների եւ իրենց առաջարկներին։ Եվ բացի այն, որ շատ անակնկալներ, զուգահեռ միջոցառումներ կան, մենք նաեւ տուն տեղի այդ համատեղ ունենք շատ լավ նախաձեռնություն, որի մասին Կարեն, կարծում եմ դու ավելի լավ կարող ես ներկայացնել։ Ես բավականին համառոտ կներկայացնեմ, մենք պատրաստվում ենք բացման հենց օրը երեկոյան մեծ միջոցառում անել, նախատեսված ճարտարապետների, դիզայներների համար, նաև կունենանք այս ոլորտի բազմաթիվ հյուրեր, ում հետ միասին կնշենք հենց բացումը այս մեծ նախագծի, ինչպես նաև կհայտարարենք տուն-տեղ մրցանակաբաշխության, այո, անոնսը կկատարենք, թե ինչպիսին է լինելու տարեվերջին, քանի որ փոփոխություն է լինելու ֆորմատային առումով, եւ կարծում եմ շատ լավ ժամանակ ենք անցկացնելու, եւ կարծում եմ նաեւ լավ առիթ է, որպեսզի համախմբենք այս ոլորտի, այո, համայնքին։ Ես վստահ եմ, որ հատկապես քանի որ մենք հետևում են նաև համայնքի շատ ներկայացուցիչներ, որ իրենց համար սա նաև մասնագիտական եւ թույլ, եթե կարելի է օտարածին բառ օգտագործենք, networking-ի կամ կապերի ստեղծման եւ ամրապնդման շատ հարթակ է լինելու, եւ այստեղ ոչ միայն այցելուն է գտնում ընկերությանը կամ պատվիրատուին, այլ նաև պատվիրատուն կամ այցելուն է գտնում իր հաճախորդին, եւ սա փոխօգտակար կապերի, այո, B2B կապերի հաստատում, եւ B2B եւ B2C սա փոխօգտակար կապերի ֆանտաստիկ հարթակ է, ու կարծում եմ, եթե թե ես համայնքից եմ համարում, փոքրի շատ է կամ կապունի ես համայնքի հետ, պիտի լինի մասնակից։ Դե ի՞նչ, տելեսատիտողներ, մենք մնում ենք միայն հիշեցնել հունիսի 7, 8, 9 Meridian ցուցանիշի համար։ Կհանդիպենք։ Դե ի՞նչ, մենք տեղափոխվում ենք Orion Motors ընկերության կողմից տրամադրված Skywell ապրանքանիշի ավտոմեքենա, որտեղ էլ սկսում ենք բացահայտիր Հայաստանի Skywell-ի հետ խորակիրը։ Այս եթերաշրջանի մեր ամենավերջի թվարկումը, իսկ թե ով է լինելու այսօրվա մեր հյուրը, կիմանանք հենց հիմա։ Ողջույն Վահակ, ողջույն Կարեն, ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք ո՞նց եք։ Շատ լավ։ Վահակ, հերոսատիտողների ներկայացնենք ձեզ, այն մարդիկ, ովքեր չեն ճանաչում, Վահակը Հայաստանի ամենահայտնի մարքետոլոգներից է եւ մի շարք գրքերի հեղինակ։ Այ խոսելու ենք այսօր այդ գրքերից։ Ինչ գաղտնիքներ գիտեք, որ մենք չգիտենք։ Իսկ միջար մենք կշարունակենք մեր ճանապարհը եւ Աշոտի կոմիստ համադրված կոորդինատների ուղությամբ կսլանանք։ Շատ լավ։ Նախ շնորհակալ եմ հյուրերի համար։ Տեսեք ոնց ստացվեց։ Ես քնտրեցի մոտավորապես 100 հատ խնդիր Հայաստանում բիզնեսում։ Ահա։ Ու որոշեցի, որ տարբեր քեյսերի միջոցով կարողանամ այդ խնդիրներին լուծում տալ։ Ու ամեն մի գաղտնիքի տակ մի հատ խնդիր էր, մի հատ իրա լուծումով համաշխարհային։ Հենց այդպես էլ գիրքը անվանեցիք։ Այո, անվանեցի 100 բիզնես գաղտնիքներ։ Ահա։ Բիզնես գաղտնիքներ ինքին բլոգի անուններ, զուտ ոնց որ բլոգի անունը տեղափոխեցի գիրքի անվանում, իսկ 100-ը ուղղակի 100 տարբեր кейսեր են, դրա համար անվանեցի։ Վակ, անպայման ուզում եմ նշել, որ այս գիրքը դեռևս ամենավաճառված գիրքն է, հա, հայկական շուկայում։ Ճիշտ եմ։ Այո, շատ է վաճառվում։ Է, ի՞նչ մարքեթինգային, այսպես գաղտնիքներ եք կիրառել, որպեսզի գիրքը վաճառվի։ Կիրառել եմ մի քանի գաղտնիք, եթե կարելի է գաղտնիք անվանել։ Նախ առաջին հերթին ինքս վարել եմ բլոգ։ Ահա։ Բլոգի միջոցով գովազդել եք։ Բլոգի միջոցով գովազդել եմ, աշխատել եմ, այսպես ասեմ, անձնական բրենդի վրա։ Այնուհետև կիրառել եմ երևի ամենակարևոր կետերից մեկը, դա սակավության էֆեկտն է, այսինքն երբ գրքի պահանջարկը կա, բայց դու չես թողարկում, չես ուղարկում խանութներ։ Ահա։ Ինքը առաջացնում էր աղմուկ, դեֆիցիտ։ Դեֆիցիտ։ Մարդիկ գնում են հարցնում, այս ինչու կա, չկա, եթե ասում են չկա, սկսում են մանգալ, մեկը մյուսին հարցնել, Facebook-ում գրառում կատարել։ Այսինքն կիրառել եք այն լյուքս հա բրենդների գաղտնիքը, որ հաճախ շատ անհասանելի են դարձնում ապրանքները, եւ այդ միջոցով ցանկություն ավելի է շատանում, հա, մեծանում ունենալ այս կամ այն իրը։ Այո, զուտ աղմուկի էֆեկտներ, որովհետև այդ 2015 թվականին ասել եմ։ Շնորհակալ եմ, որ անկեղծացաք։ Մենք հիմա չինական բավականին հայտնի Skywell ապրանքանիշ ավտոմեքենայի մեջ ենք։ Նոր բրենդ, բայց շատ արագ զարգացող եւ բավականին հետաքրքիր մարքեթինգային, այսպես Skywell-եր կիրառող ընկերություն։ Կարող եք մի քանի ձեր գաղտնիքներով կիսվեք, հա, ինչ կարող ենք անել, օրինակ Orion Motors ընկերությանը խորհուրդներ տանք, որպեսզի Skywell ապրանքանիշ ավտոմեքենան շատ մեծ տարածում ունենա, շատ կարճ ժամկետում։ Տեսեք, իմ կարծիքով մարքեթինգը պիտի լինի սերիալ,
Այսինքն ինքը պիտի բաղկացած լինի բավականին տարբեր մասերից, որպեսզի օգտատերը նայի կամ լսի կամ տեսնի, ինքը ոնց որ սպասի, թե հաջորդական ինչ է լինելու վերայում։ Հիմիկվա ներկայիս սոցիալական ցանցերը, սոցիալ մեդիան հնարավորություն են տալիս այդ սերիալները ստեղծել, ինչը մենք հիմա անում ենք։ Ծանոթացնում ենք նախ տարբեր իրավիճակներով մեքենային, ինքը ինչ ձև իրեն դրսևորում, հրավիրում ենք տարբեր մարդկանց, ովքեր իրենց կարծիքն են ասում, բնականաբար մենք հենց այդպես էլ իրականում վարվում ենք, հա, բայց իսկ զբանը Skype-ի հետ բավականին հեշտ է մարքեթինգային առումով, որովհետև ունի բավականին լուրջ առավելություններ, հա, բավականին շատ։ Եվ կարծեմ սրանք օգնող գործիքներ են, բայց կան այնպիսի գործիքներ, որոնք իսկապես հենց 100% անոց աշխատող են հայկական շուկայում։ Հայկական շուկայում աշխատում է վստահությունը, ունակ պետք է առաջին հերթին վստահության բրենդի վրա աշխատել, որպեսզի մարդիկ ճանաչեն, որովհետև ճանաչելիություն ինքը վաճառում է։ Ու Skype-ի համար լավ հնարավորություն է հիմա աշխատել ճանաչելիության վրա, որպեսզի մարդիկ իմանան։ Սովորաբար մենք էլ ենք գնում ենք այն, ինչ գիտենք։ Իսկ որքան ժամանակ եք համարում իրատեսական բրենդի ճանաչելիության համար։ Կախված թե ինչքան ինքը կհայտնվի մարդկանց աչքերին, մարդկանց ուշադրության կենտրոնում, որովհետև մեր օրերում ամենաթանկ կապիտալը, այսպես ասեմ, մարդու ուշադրությունն է։ Եթե մենք կարողանանք այդ ուշադրությունը գրավել, ավելի շատ հայտնվենք տեսադաշտում, դա նշանակ կճանաչեն։ Շատ լավ։ Հաջողված մի գրքից հետո թողարկեցիք երկրորդը։ Ինչ արձագանք ունեցավ երկրորդ գիրքը։ Գրեթե նույն արձագանքներ, նույնպես առաջնորդեցի մարքեթինգը դիտի սերիալի մի սկզբունքով, ոնց որ երկրորդ սերիալը։ Այսական 101 գաղտնիքներ, հետաքրքիր է։ Որոշեցի ուղղակի մի թեմա ավելացնել, որ նույնը չլինի։ Եվ ո՞րն էր այդ մեկ թեման։ Այդ մեկ թեման 100-ի հաջողության պատմությունն է, թե 100-ը ոնց ստացվեց, ու ինքը դարձավ ինձ։ Բայց հետաքրքիր է, որ խոսում եք հաջողված բիզնեսի մասին, արդյոք ինքներդ ունեք հաջողված բիզնես Հայաստանում։ Այո, ինքս ունեմ հաջողված բիզնես, բայց մինչև այդ հաջողության հասնել այնքան անհաջողությունների խնդիրների միջով եմ անցել, ոնց որ ինքս իմ կաշի վրա զգացել եմ այդ հաջողության դժվարությունները, ահա։ Եվ ի՞նչ բիզնես է։ Ինքը կոնտենտի ուղղությամբ է, որովհետև ժամանակակից աշխարհը գնում է դեպի կոնտենտ։ Ես նույնպես կոնտենտի ստեղծում։ Կոնտենտի ստեղծում, որովհետև ասում եմ, որտե հոսքնա, դու պիտի այդ հոսքին զուգահեռ գնաս։ Շատ լավ, կարծում եմ շատ քիչ ժամանակ է մնացել, որպեսզի հասնենք այն վայրը, որը ի սկզբանե Աշոտ ուղարկել է կոորդինատները։ Ինչպես եք գնահատում մեր այս նախագիծը, արդյոք սա մարքեթինգային ճիշտ արշավ է։ Բնականաբար ճիշտ արշավ է, ինքը նախ բրենդ է ճանաչել դարձնում, հյուրերի փոփոխությունը տարբեր մարդկանց հետ զրույցը, այո, հնարավորություն է տալիս տարբեր մարդկանց աչքերով տեսնել բրենդին, ծանոթանալ բրենդին, ու ինչքան շատ մենք ցույց տանք, ներկայացնենք մեքենայի առավելությունները, մեքենան տարբեր իրավիճակներում, այնքան ավելի լավ։ Եվ իհարկե չմոռանանք, որ բաց հայտում ենք Հայաստանը, մեր շատ սիրելի Հայաստանը, եւ կարծեմ այս խորագիրը նաեւ շատ հաջողված է Սփյուռքի համար։ Ինքը հոյակապ ֆորմատ է, որովհետեւ դուք տանում եք այնպիսի վայրեր, որոնք հայտնի չեն Հայաստանում, բայց մարդիկ այնտեղը չգիտեն կամ չեն լսել։ Հուսանք այն վայրը, որտեղ հենց հիմա հասնում ենք, դուք երբեք չեք եղել եւ սա կլինի իրական բացահայտում ձեզ համար։ Բակ, ես տեսնում եմ այս գեղեցիկ եկեղեցի եւ տեսնում եմ Աշոտին։ Աշոտ, ողջույն։ Ողջույն, ողջույն։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի, շատ հեշտ եւ մոտիկ այս անգամ կոորդինատներ ես մեզ ուղարկել։ Աշոտ, որտեղ են գտնվում։ Գտնվում ենք Գառնի գյուղում, Գառնին հայտնի է ընդհանրապես Գառնու հեթանոսական տաճարով, Քարի սիմֆոնիայով, բոլորը գալիս են հենց այնտեղ ուսումնասիրություններ անցկացնում, բայց ունենք նաև շատ գեղեցիկ Միշնադարյան եկեղեցի, որը դուք տեսնում եք, Մաշտոց հայրապետի եկեղեցին է,
որը 12-ից 13-րդ դարերի կառույց է ու արձանագրություններում իր անունը պահպանված է որպես Սուրբ Աստվածածին։ Շատ լավ։ Բայց Մաշտոց հայրապետ անվանում են նրա համար, որ ունեցել ենք 8-րդ դարում կաթողիկոս Մաշտոց Եղիվարդեցին, ով մահացել է Գառնի գյուղում ու իր պատվին այսպես էս եկեղեցին անվանափոխել են արդեն ու ավանդապես այսպես մեզ է հասել որպես Մաշտոց հայրապետի եկեղեցի։ Շատ գեղեցիկ եկեղեցի է։ Ահա զարդանախշերը տեսնում եք, հարթականդակներ, հավերժության սիմվոլը, հարթականդակները, նաև տարածքում եղել է գերեզմանատեղի, տեսնում ենք տապանաքարեր ու շատ հետաքրքիր է նաև այս որնափակ խաշքարը, այս կողմը որ տեսնում եք, որը այս արձանագրությունը շատ լավ երևում է, որ տեսնեք, որը նույնպես 13-14-րդ դարի խաշքարը։ Աշոտ, հետաքրքիր է, որ գտնում ենք հենց գյուղի մեջ, հա, կողք տեսնում ենք սեփական տներ, նույնիսկ ընտանի կենդանիներ, որոնք այսպես համահունչ է շրջակամիջավայրի հետ, ինտեգրվել են այս եկեղեցու հետ։ Եկեղեցին գյուղի միջնամասում ասում է, որտեղ գյուղացիները, գառնեցիները գալիս են, աղոթում են այստեղ։ Շատ լավ։ Վաղ եղել եք այստեղ։ Չէ, ճիշտ ասած առաջին անգամ եմ։ Ահա։ Այնպես որ կարող եք արդեն ընկերների, ընտանիքի անդամների հետ վերադառնալ։ Այո։ Դա մարդ որ մոտ է։ Այո։ Երևանի մոտիկ եւս մեկ քիասքան ճարտարապետական կառույց, իհարկե որ կարելի է ընտանիքին, ընկերներին բոլորին ցույց տալ։ Աշոտ, դա քի գառին ասոցացվում է հիմնականում, հա, քարերի սիմֆոնիայի հետ, բայց երբևիցե չէի պատկերացնում, որ այս փողոցի նեղ անկյունում գտնվում է այսքան հին եկեղեցի։ Այո, հենց սիմֆոնիա։ Այո, գնացող ճանապարհին։ Այնպես որ մեր սիրելի հեռուստատիտողը երբ գնա քարերի սիմֆոնիան այցելելու, չմոռանաք այս եկեղեցին նույնպես այցելել։ Աշոտ, կարծես թե սա մեր այս եթերաշրջանի վերջի հանդիպումն է։ Քեզ հետ կարծում եմ մեր ստատիտողները մեզ հետ միասին շատ-շատ բացահայտումներ կատարեցին Հայաստանի գողտրիկ վայրերում։ Մենք շարունակենք հաջորդ մեր եթերաշրջանում բացահայտումները։ Շնորհակալություն ենք հայտնում քեզ, մեր բոլոր հյուրերի կողմից, որովհետև բոլորը սիրել են ձեզ եւ վստահ եմ, որ մեր մյուս եթերաշրջանում էլ ավելի հետաքրքիր վայրեր ենք բացահայտելու։ Այնքան շատ է Հայաստանում եկեղեցիներից բացի նաև բնական հուշարձանները, բերդերը, չգիտեմ, անընդհատ պետք է քայլել, տեսնել, ճանաչել մեր երկիրը, որովհետև իրականում շատ-շատ ունենք տուրիստներին, թե ընդհանրապես ինքներս մեր ծանոթներին, բարեկամներին ցույց տալու այս հրաշք երկիրը, ինչու մեզ մնացել է։ Միանշանակ վստահ եմ Վահագնն էլ հետաքրքիր մարքեթինգային քայլեր կը որոնի եւ կգտնի, որպեսզի ոչ միայն զբոսաշրջիկներին, այլ նաեւ մեր, հա, հայրենակիցներին հորդորենք այցելել գեղեցիկ Հայաստանի տարբեր վայրեր։ Դե ինչ, Աշոտ, հաջորդ մեր թողարկմանը դուք նույնպես հրավիրված եք մեր ավարտական երեկոյին, բավական հետաքրքիր ֆորմատով Մերիդյան բիզնես կենտրոն կհանդիպենք, կզվարճանանք եւ կնշենք մեր այս եթերաշրջանի ավարտը։ Կհանդիպենք։